Կենտրոնի եթերում Էպիկենտրոնի հիմնական թողարկումն է տաղավարում, աշխատում է Լաֆերի կավագուսանը բարի երեկո, որվա կարևոր իրադարձություններ են ակնկալվում։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը հրաժարական է ներկայացրել, հրաժարականի մասին նա տեղեկացրել է երևանցներին ուղված ուղերձում։ Միասին անցած ճանապարհի ընթացքում փորձել եմ լսել ձեզանից յուրաքանչյուրի ձայնը և քայլ առ քայլ կարգավորել մայրաքաղաքի խնդիրները։ Եղել եմ խոստմանս ու ծրագրերից հավատարիմ։ Կապված պաշտոնական դիրքը չարաշահելու իր դեմ առաջադրված մեղադրանքի հետ հրաժարական է ներկայացրել նաև Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրեն Արա Վարդանյանը։ Ռոբերտ Քոչարյանը հատուկ քնչական ծառայությունից մարտի 1-ի դեպքերի առիթով որպես վկա հարցաքննության ներկայանալու ծանոթում է ստացել։ Հաստատել է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանը։ Այն բարերը, որոնք բացարձակապես օրինականություն են հաղորդում Ռոբերտ Քոչարյանի գործողությունների, սահմանադրության այդ դրույթները միտումնավոր բաց են թողնում։ Չի բացառվում, որ ազգային անվտանգության ծառայությունը թակի նաև Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի դուրը։ Ցանկացած հետաքննություն կհասնի Սերժ Սարգսյանին, կհասնի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը որդուն ճանապարել է ծառայության, Աշոտ Փաշինյանը ցանկություն է հայտնել ծառայելու Արցախում։ Բանակի հզորացումը մեր նպատակը։ Շուտով ծառայությանը մեկնելու նաև պաշտպանության նախարարի որդին, թույլ չի տալու, որ նրան յուրահատուկ մոտեցում ցուցաբերեն։ Իմ զավակը նախընտրություններ ունենալ չի կարող։ Ուլիսի 11-ին Բրյուսելում կկայանա Հայաստանի արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանի և Ադրբեջանի արտգործնախարար Էլմար Մամեդյարովի առաջին պաշտոնական հանդիպումը։ Հերթական նվերը հավատավոր ժողովրդին, Գագիկ Ծառուկյանի աջակցությամբ շուտով կհիմնանորոգվի Կոտայքի մարզի Մաքրավանք եկեղեցին։ 70 տարի անց վանքի զանգերը կրկին կղողանջեն։ Խոսք եմ տալի Հրազդանի ժողովրդին, որ մինչև տարվա վերջ այդ եկեղեցին արդեն բաց կլինի։ Այժմ այս եվալ իրադարձությունների մասին առավել մանրամասը։ Եվ այսպես առավոտից լրատվամիջոցներում ակտիվորեն շրջանառվող լուրերից հետո օրվա երկրորդ կեսին հրաժարականը ներկայացրել Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Հրաժարականի մասին նա տեղեկացրել է երևանցներին ուղված ուղերձում։ Ակնկալում եմ ներողամտություն բոլոր համակաղաքացներից, որոնց հետ մեր համատեղ ճանապարհը ընթատվում է։ Տարոն Մարգարյանը շնորհակալություն է հայտնել Երևանի ավականու իր գործընկերներին, Երևանի քաղաքապետարանի և վարչական շրջանների աշխատակազմերին, գործընկեր կառույցներին, համատեղ աշխատանքի և միասին անցած ճանապարհի համար։ Սիրելի համակաղակացիներ, խոսքս ուղում եմ ձեզ հայտնելու Երևանի քաղաքապետի պաշտոնից հրաժարվելու իմ որոշման մասին և շնորհակալությունս հայտնելու ձեզանից յուրաքանչյուրին համագործակցության ու համատեղ աշխատանքի համար։ Միասին անցած ճանապարհի ընթացքում փորձել եմ լսել ձեզանից յուրաքանչյուրի ձայնը և քայլ առ քայլ կարգավորել մայրաքաղաքի խնդիրները։ Եղել եմ խոստմանս ու ծրագրերից հավատարիմ, այդ առումով ակնկալում եմ ներողամտություն մեր բոլոր այն համակաղակացիներից, որոնց հետ մեր համատեղ ճանապարհն ընթատվում է։ Շնորհակալություն եմ հայտնում Երևանի ավականու իմ գործընկերներին, Երևանի քաղաքապետարանի և վարչական շրջանների աշխատակազմերին, գործընկեր կառույցներին և անհատներին համատեղ աշխատանքի ու միասին անցած ուղու համար։ Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի համաձայն քաղաքապետի արտահերտ ընտրություններն անցկացվում են քաղաքապետի պաշտոնը թափուր մնալուց հետո ավականու սահմանած ժամկետում, սակայն ոչ ուշ, քան մեկ ամսյա ժամկետում։ Նույն հոդվածի երկրորդ կետով սահմանվում է, որ արտահերտ ընտրությունների ժամանակ քաղաքապետի թեկնածուներ առաջադրելու իրավունքը պատկանում է ավականու խմբակցություններին։ Արտահերտ ընտրություններն անցկացվում են սույն օրենքի 44-րդ հոդվածի 4-ից 6-րդ մասերով սահմանված կարգով, այսինքն քվեարկում են ավականու անդամները։ Քվեարկությունն անցկացվում է քվեաթերթիկների միջոցով, որում ընդգրկվում են առաջադրված բոլոր թեկնածուները։ Ավականու յուրաքանչյուր անդամ ունի մեկ ձայնի իրավունք։ Եթե առաջադրվել է մեկ թեկնածու, ապա վերջինս ընտրվում է քաղաքապետ, եթե նրա օգտին կողմ քվեարկած ձայները ավելի են դեմ քվեարկած ձայների թվից և ավելի են ավականու անդամների ընդհանուր թվի 40%-ից։ Քաղաքապետն իր լիազորությունները ստանձնում է իր ընտրվելուց հետո երրորդ օրացույցային օրը ավականու օրենքի ուժով հրավիրված նիստում Երևանի բնակիչներին տրված երդմամբ։ Եվս մեկ հրաժարականի մասին այսօր Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանն ընդունել է Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրեն Արա Վարդանյանին, որը ներկայացրել է իր հրաժարականը կապված պաշտոնական դիրքը չարաշահելու իր դեմ առաջադրված մեղադրանքի հետ։ Արմեն Սարգսյանը, որպես հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ, ի գիտություն է ընդունել Արա Վարդանյանի հրաժարականի դիմումը։ Ըստ սահմանված կարգի դիմումը կուղարկվի հոգաբարձությունների խորհրդի անդամներին հաստատման համար, որից հետո կստեղծվի հատուկ հանձնաժողով, որը մրցութային կարգով պետք է ընտրի հիմնադրամի նոր գործադիր տնօրեն։
Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանն այսօր լրագրողների հետ զրույցում հաստատել է, որ Ռոբերտ Քոչարյանը հատուկ քնչական ծառայությունից մարտի 1-ի դեպքերի առիթով որպես ՎԿ հարցաքննության ներկայանալու ցանուցում է ստացել։ Նա հրապարակել է այն նամակը, որը որպես պատասխան իրենք ուղարկել են հատուկ քնչական ծառայություն։ Դրանով մասնավորապես նշված է, որ 2018 թվականի հուլիսի 6-ին Քոչարյանի բնակության վայր փոստով ստացվել է ցանուցում այն մասին, որ հարցաքննությունը նշանակված է նույն օրը, երբ ստացվել է ցանուցագիրը, ժամը 15:30-ին։ Վիկտոր Սողոմոնյանը պատասխան նամակում նաև նշել է, որ Ռոբերտ Քոչարյանը Հայաստան կվերադառնա ոչ շուտ, քան 2018 թվականի հուլիսի 25-ը։ Երևան վերադառնալուց հետո նախագահ Քոչարյանը պատրաստ է պատասխանել հատուկ քնչական ծառայության քննիչի կողմից իրեն ուղված հարցերին։ Չկա այնպիսի հարց, որը կստիպի մեզ անհանգստանալ, վստահեցնում է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանը, խոսելով մարտի 1-ի գործով Ռոբերտ Քոչարյանին որպես ՎԿ հարցաքննելու մասին։ Լրագրողի դիտարկմանը թե փաստահավաք խմբի կողմից կան ձայնագրություններ, որտեղ գործով մեղադրյալ պաշտպանության նախկին նախարար Միքայել Հարությունյանն ասում է, որ գործել է Գերագույն գլխավոր հրամանատարի Ռոբերտ Քոչարյանի ցուցումով Վիկտոր Սողոմոնյանն արձագանքում է։ Ստացվում է, որ սահմանադրական կարգ է եղել, որի կրողը եղել է հաղթած ընդդիմությունը, որը չի հաստատվում ոչ ԿՀ որոշումներով, ոչ ՍԴ-ի որոշումներով։ Պաշտպանության նախարարությունն էլ այդ կարգը նոր սահմանադրական ինստիտուտ ստեղծելով տապալել է։ Սա ծաղր է օրենքի նկատմամբ։ Բանակը ներքին գործերի համար օգտագործելու մասին սահմանադրության մեջ տեսնում են այն, ինչ ուզում են տեսնել, ասում է Սողոմոնյանը, խորհուրդ տալիս ուշադրությամբ կարդալ Գերագույն գլխավոր հրամանատարի լիազորությունները, նրա հրամանագիրը եւ Պաշտպանության նախարարի 0038 հրամանը։ Ռոբերտ Քոչարյանի գործողությունները եղել են բացարձակ հիմնավորված։ Խոսքս 2005 թվականի սահմանության մասին է։ Ուշադիր համադրեք, ուրեմն այդ ձեր կոչ, այսպես կոչված փաստահավաք խմբի փաստերի հետ, եւ դուք կտեսնեք, որ ակնհայտ փաստեր ուղղակի անտեսված են։ Այսինքն պարզապես հարմարեցում է տեղի ունեցել այն քաղաքական նպատակներին, որ փաստահավաք խումբը հետապնդել է։ Երկրորդ նախագահի գրասենյակի ղեկավարի խոսքով ցանկացած բացահայտում, ցանկացած գործով, որն ինչ որ կերպ առնչվում է Ռոբերտ Քոչարյանին, լինելու է իր օգտին։ Ուղղակի 1-2 բառ բաց են թողնում սահմանադրությունից, այսինքն բոլորը թվարկում են, բայց այն բառերը, որոնք բացարձակապես օրինականություն են հաղորդում Ռոբերտ Քոչարյանի գործողություններին, սահմանադրության այդ դրույթները միտումնավոր բաց են թողնում։ Վստահ եմ, որ այն ժամանակ, երբ փաստերը կպարզվեն ոչ միայն այս գործով, այլև շատ հարցերով, որոնք կապված են օրինակ առասպելական ունեցվածքների հետ, հոկտեմբերի 27-ի գործերի հետ, հանրությունը մեծ զարմանք է ապրել, որ նախագահ Քոչարյանը դրանց հետ որևէ առնչություն չունի, հայտարարում է Սողոմոնյանը։ Ռոբերտ Քոչարյանը մարտի 1-ի գործով հարցաքննությանը չմասնակցելու խնդիր չունի։ Նա այս պահին Հայաստանում չէ, կվերադառնա ոչ շուտ, քան հուլիսի 25-ը։ Միաժամանակ, եթե մինչև 2018 թվականի հուլիսի 25-ը առաջանան անհրաժեշտ հանգամանքներ, ապա նախագահ Քոչարյանը պատրաստ է պատասխանել նախապես դրամադրված գրավոր հարցերին՝ Ա. գրավոր կամ կապի այլ միջոցների, Բ. կապի այլ միջոցների օգտագործմամբ, մասնավորապես հեռախոսակապով կամ տեսակապով։ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի գրասենյակից առաջարկում են Ռոբերտ Քոչարյանի հարցաքննությունը սկզբից մինչև վերջ տեսաձայնագրել, այն անհրաժեշտության դեպքում հրապարակելու համար։ Հասմիկ Օհանյան, Էպիկենտրոն։ Ամառային զորակոչի 8-րդ օրը վարչապետ Նիկոլ Փաշինյանը որդուն ճանապարհել է ծառայության։ Աշոտ Փաշինյանը ցանկություն է հայտնել ծառայելու Արցախում։ Նրա տրամադրությունը եղել է բարձր։ Կառավարության ղեկավարը խոսել է բանակին եւ զորակոչին վերաբերող խնդիրների մասին եւ հավաստիացրել, որ ծնողները չպետք է ավելորդ ծախսանեն բանակում ծառայող տղաների համար։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանն էլ ակնարկել է, որ զորակոչվողների մեջ կլինեն ծառայությունից խուսափած անձինք։ Հավես արագ անենք, գնամ հասնեմ բանակել գնամ, էլի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որդին է Աշոտ Փաշինյանը։ Լրագրողների հարցերին ցանկանում է արագ պատասխանել ու միանալ ինկերներին։ Ժամեր անց արդեն կարժանանա զինվոր լինելու բարձր պատվին։ Տրամադրությունս լավ է, ինչպես մյուսներին, ասում է Աշոտը։ Նա ինքնակամ դիմել Արցախում ծառայելու համար, առաջինից գնալուց էլ չի վախենում։ Բանակի հզորացումը մեր նպատակը է սպային, որի նպատակն էլ այնա, որ խաղաղություն լինի մեր պետությունում։ Կրծել Փաշինյանն առավոտյան հորից խորհուրդ է ստացել, բայց թե ինչ չի ասում, խիստ անձնական է։ Խնդրել է արդյոք վարչապետ Փաշինյանին, որ իրեն ազատի բանակից։ Միանշանակ չէ։ Կենտրոնական հավաքակայում որդուն ճանապարելու եկավ վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հպարտություն է զգում։ Նոր Հայաստանում նոր մթնոլորտով զորակոչ է անցկացվում։ Աշոտը նախքան ծառայության մեկնելը վերջին անգամ ճաշեց վարչապետ հայրիկի հետ։
Առաջին իսկ օրվանից կառավարության ղեկավարը պնդել է զինվորի ծնողը ստիպված չպետք է լինի որդու համար համազգեստ գնել կամ այլ ծախսանել։ Պետությունը իր պարտականությունները պետք է հավուր պատշաճի կատարի։ Չի ժանակում, որ ծնողը ասենք, որ գնում է երեխային տեսակցելու, չի կարող իր միս տանել, ասենք արձակուրդություն վերցնել, գնալ խորոված անել, մի կտոր քաղցր, մի հատ քաղցր ավելի։ Ամենևին է ցավոք սրտի թե ծնողների շրջանում, թե հրամանատարության շրջանում այսպիսի մեկնաբանություններ արվում։ Գլխավոր շտաբի պետը կառավարության ղեկավարին վստահեցրել է մատակարարումների խնդիր չկա։ Այնուամենայնիվ որոշ զորամասերում տրամադրում չի եղել, խնդիրներ են առաջացել, հիմա էլ քննարկում է ընթանում։ Կադրային լուծումներ կլինեն ընդհուպ այն մարդիկ, ովքեր պատշաճ մակարդակով չեն կատարել իրենց աշխատանքը, համապատասխան պատասխանատվությամբ ենթարկվում։ Բանակին վերաբերող խնդիրները կառավարության ուշադրության կենտրոնում են։ Արդարությանը, օրինականությանը, կոռուպցիային առնչող հարցերը վարչապետի վստահեցմամբ լուծվում են։ Մենք վճռական ենք այդ հարցում միջևերջ գնալու առանց փողիջումների, առանց զիջումների։ Շարունակական կլինեն արդյոք պաշտպանության նախարարությունում կոռուպցիոն բացահայտումները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նախընտրում է խոսել ոչ թե չափի, այլ դրանց վերացման մասին։ Մեր ընդհանուր կանխավարկածը կա այն է, որ կոռուպցիա կա եւ մեծ ծավալների, այդ թվում եւ զինված ուժերում, եւ ինչքան որ կա, այնքան կբացահայտվի, ոչ ավել, ոչ պակաս։ Պաշտպանության նախարարությունում չարաշահումների բացահայտմամբ շահագրգռված է նաեւ նախարարը։ Իրեն հոգեարազատ թեմայի ժամանակին զբաղվել է կազմակերպված հանցավորության դեմ։ Ես եւ այդ հարցին շատ մասնակիտորեն եմ վերաբերվում։ Պաշտպանության նախարարը պնդում է, բոլոր նորակոչիկները պետք է ուշադրության կենտրոնում գտնվեն, որևէ մեկը չպետք է առանձնացվի։ Շուտով ծառայությանը մեկնելու Դավիթ Տոնոյանի որդին, թույլ չի տալու, որ նրան յուրահատուկ մոտեցում ցուցաբերվի։ Որդու ծառայության վայրի նախընտրության մասին հարցին նախարարը կտրուկ է արձագանքում։ Իմ զավակը նախընտրություններ ունենալ չի կարող։ Խոսելով զորակոչի գործնական փոփոխության մասին Դավիթ Տոնոյանը նշեց. Զորակոչվողների մեջ կլինեն ավելի շատ նախկինում չզորակոչվող անձնակազմ։ Նու ես չեմ ուզում կոնկրետ ասել այդ թվում, հնարավոր է նաև խոշոր բիզնեսմենների։ Սահմանի վիճակը վերահսկելի է, վստահեցնում է պաշտպանության նախարարը։ Խոսքը երկու ուղությունների, Արցախի եւ Նախիջևանի մասին է։ Ոստիկանության զորքերը շուտով սահմանին մարտական հերթապահություն կիրականացնեն։ Անհրաժեշտությունը առաջացել է, որովհետեւ մարտական հերթապահության մեջ մենք շատ հետաքրքիր լուծումներ ենք մանգալի։ Զինվորի բաժնից երկրապակ կամավորական միությանը տրվող մասը հնարավոր է վերանայվի։ Նախարարի խոսքով դա կախված է միության հետագա գործունեությունից եւ Մամվել Գրիգորյանի տան ազգային անվտանգության ծառայության բացահայտումների քրեական գործի ավարտից։ Մենք ունենանք այնպիսի պատկեր, որը որ մեզ թույլ կտա նաև որոշումներ կայացնել պաշտպանության նախարարությունում հատկացումների հետ կապված։ Խոսելով Սերժ Սարգսյանի ընտանիքի անդամներին վերաբերող աղմկահարույց բացահայտումների մասին, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց. ուժային կառույցների առաջ խոշոր բացահայտումներ կատարելու խնդիր չի դրել։ Մարդկանց թվում է, թե ասենք կառավարությունում ասում ենք, այսօր մենք վերման ենք ենթարկում Ալեքսանդր Սարգսյանին եւ գնում են վերման ենթարկել։ Ես մի խնդիր եմ դնում, բոլոր գործողությունները պետք է լինեն 100% անոց օրինական։ Որևէ խանգարող հանգամանք չկա, որպեսզի ազգային անվտանգության ծառայությունը թաքի նաև նախկին նախագահ Սերժ Սարգսյանի դուրը, պնդում է կառավարության ղեկավարը։ Ցանկացած հետաքննություն կհասնի Սերժ Սարգսյանին, կհասնի, եթե պետք լինի տուն կհասնի, ամենտեղ էլ կհասնի։ Նիկոլ Փաշինյանը հորդորում է չսրտնեղել, որ հայտնի անձին բերման ենթարկելուց հետո ազատ են արձակում։ Կարող է մի մարդու 10 անգամ բերման ենթարկեն եւ բաց թողեն, եւ կարող է մի մարդու մի անգամ բերման ենթարկեն եւ բաց չթողեն։ Դա էլ եմ ասում, ոչ ես եմ որոշում, դա օրենքով սահմանված կարգով քննիչն է որոշում։ Նիկոլ Փաշինյանը նախընտրած չմեկնաբանել մարտի 1-ի փաստահավաք խմբի այն պնդումը, որ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը պետք է հրավիրվի հարցակնության ոչ թե ՎԿ-ի, այլ մեգադրյալի կարգավիճակով։ Արամ Արարատյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Հայաստանի արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանը եւ Ադրբեջանի արտգործնախարար Էլմար Մամեդյարովը կհանդիպեն։ Այս մասին տեղեկացնում է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության Twitter-ի էջը։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների նախաձեռնությամբ հուլիսի 11-ին Բրյուսելում կայանալու է Հայաստանի արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Էլմար Մամեդյարովի հանդիպումը, ասվում է գրառման մեջ։ Իդեպ Սա Մնացականյան-Մամեդյարով առաջին պաշտոնական հանդիպումն է լինելու։ Շարունակում ենք թողարկումը։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի անմիջական միջոցներով շուտով կհիմնանորոգվի Կոտայքի մարզի Մաքրավանք եկեղեցին։ 9-րդ դարում կառուցված վանքը վթարային լինելու պատճառով ավելի քան 70 տարի չի գործում։ Գագիկ Ծառուկյանի շնորհիվ շատ շուտով Մաքրավանքում կղողանջեն զանգերը եւ կմատուցվի պատարագ։
Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը շարունակում է իր աստվածանվեր գործը և շուտով կհիմնանորոգի ևս մեկ եկեղեցի, այս անգամ Կոտայքի մարզի Մաքրավան գյուղի Մաքրավան եկեղեցին։ 9-րդ դարում կառուցված Մաքրավանքը վթարային լինելու պատճառով 1937 թվականից այս կողմ չի գործում։ Հրազդանցիներն ու Կոտայքի մարզի թեմի առաջնորդ Արաքել արքեպիսկոպոս Սրբազանը բազմաթիվ բարերարների էին դիմել, բայց խնդիրն այդպես էլ լուծում չէր ստանում։ Հրազդան կատարած այցի ժամանակ Կոտայքի թեմի առաջնորդն ու Կոտայքցիները եկեղեցին հիմնանորոգելու խնդրանքով դիմեցին Գագիկ Ծառուկյանին և դրական պատասխանը ճուշացավ։ Եկեղեցին հիմա պետք է վերանորոգվի, որտեղ աղոթատեղ չկա, ես դայել եմ խոստացել, որ հիմա գնում ենք այնտեղ, նայենք և խոսք եմ տալի Հրազդանի ժողովրդին, որ մինչև տարվա վերջ այդ եկեղեցին արդեն բաց կլինի, որ մարդիկ այնտեղ գնալով, աղոթ կանելով, մեղքերի թողություն, առանց Աստծո, առանց հավատքի, ոչ մի բան չի կարող լինել, հավատքը մարդուն, որը ոգևորում է, հույս է տալիս, պահպանում է և փառք Տիրոջ, որ այսօր հնարավորություն տվել, բոլորս էլ կարողանում ենք ասենք, թե լույս աշխարհ ենք եկել աշխատել, ստեղծել, բարիք ստեղծել և փառք տալ Աստծուն, որ այսօր մենք կանք, հեսա Սրբազանի հետ գնում ենք եկեղեցին, որ դա փակ է, նորից եմ ասում, ժողովրդը դիմել է պատգամավորին Դավիթին, որ Դավիթն է ինձ ասել, որ միասնական Դավիթի հետ մենք այդ կազմակերպենք, հիմա Սրբազանը ցույց կտա և ես այսօր առանց արդեն տեսնել խոսք եմ տալի, որ մինչև աշուն Սրբազան իրար հետ այդ բացում անելու ենք, հնարություն ստեղծենք Հրազդանի ժողովրդի համար, աղոթատեղի համար։ Ապրեք, պարոն Ծառուկյան, ասեմ, շատ պատմական վանք է, 9-րդ տարի վանք է Մաքրավանքը և տարիներ շարունակ խոնարհված վիճակում է, բազմաթիվ խնդրանքներ տարբեր անձանց և հնարավոր չեղավ։ Քանի տարի ապակ։ Եվ ինքը չի գործել 17 թվից էս կողմ չի գործել։ Ուրեմն հիմա դրա համար ես ժողովրդի խնդրանքով, որը եւ դա իմ ցանկությունը, իմ պարտքը Աստծուն, այսօր գնում ենք նայենք եւ երկու շաբաթ օրվանից արդեն աշխատանքները սկսելու է եւ մինչեւ տարվա վերջ, որ ասենք դա կլինի սեպտեմբեր, հոկտեմբերին պետք է դա բացումը կատարի։ Յուրահատուկ եկեղեցի է, ինքը իր ճարտարապետական մոտեցումներով յուրահատուկ ճարտարապետական գոհար է մեր մշակույթի մեջ։ Շնորհակալություն ձեզ, պարոն Ծառուկյան։ Ինձ Սրբազան ջան, ես ուշ կարողություն եւ աշխատություն։ Իրավիճակին եւ սպասվելիք աշխատանքներին տեղում ծանոթանալու համար Գագիկ Ծառուկյանն անձամբ այցելեց Մաքրավանք։ 9-րդ դարից մեզ մնացած պատմամշակութային այս կոթողը իսկապես հայտնվել էր վատթարագույն վիճակում։ ՀԱՕԿ նախագահը խոստացավ շատ արագ վերանորոգել այն եւ հանձնել Մաքրավանի բնակիչներին։ Երկար տարիներ շարունակ նախաձեռնել ենք, եկել ենք այստեղ, գիտեք, քանի անգամ գյուղապետը գիտի, բայց որևէ մեկը իսրդե չկվավ այս գործին, փառք Աստծո, ձեր խնդրանքին անսալով։ Սա իմ համար մեծ պատիվ է, որ նորից եմ ասում, ժողովրդի ցանկությունն է, որ աղոթատեղ լինի եւ Սրբազանն դիմե եւ ժողովուրդը, Հրազդանի ժողովուրդը, որը ես հիմա ասում եմ, պատրաստակամ են վաղվանից կազմակերպելու, ստեղծելու հնարավորություն տալու, որ սա գործող եկեղեցի լինի, որ մարդիկ կնուն կացանուն դա հարսանիքը, աղոթատեղը, մարդիկ մոնվարեն իրենց աղոթ կանեն գնան։ Կոտայքի մարզի այս համայնքի բնակիչները նշում են, որ աղոթելու համար ստիպված էին այլ եկեղեցի գնալ, բայց շուտով դրա կարիքն այլևս չի լինի։ Այս իրեն հերթական բարեգործությունն է, և մենք հայ ժողովրդս երախտապարտ ենք իրեն։ Երանի ամբողջ հայ ժողովրդի մեջ գոնե շատ չէ, մի 10 մարդ ունենանք պարոն Ծառուկյանի նման, որ ժողովրդի մասին մտածի, ժողովրդի հոգսերի մասին մտածի, իրեն մարդկային վեհ գաղափարները ինքը օգտագործում է իրան ժողովրդի համար։ Ես եկեղեցին վերանորոգելու հարցով 88-ից մենք դիմել ենք, բայց դեռ չի ասել։ Անուչան պաշտպանության կոմիտեն, հուշարձանների պաշտպանության կոմիտեն մեզի անտեսել են, այսօր ասեն ռադներ հետ քաշեք։ Եկան Զանավեսկեն էլ Կոխսան տարան ստեղից, եկան Խաչքարը տարան Լուվեր, Թանգարան։ Տեղ ստեր չկա դրան ասելու, գնահատական չկա, հետո ամենաբարձրն է։ Այս մարդը իր ասածն հենց տեղում անում է։ Այս առաջի դեպքն է, որ մեր գյուղը պետք է ծաղկի։ Իրաշնորհին։ Ես գիտեմ, որ պարոն Ծաղկյանը խոսքը գործ է, ես հավատում իրան։ Տոնական օր է այսօր, որ պարոն Ծաղկյան իր ոտքով եկավ Մաքրավան գյուղը, իր աչքով տեսավ, և մենք հույս ունենք, որ ես եկեղեցին կգործեմ։ Կրկնական շնորհակալություն պարոն Ծաղկյանի։ Մեր Ծառուկյանի մասին ես շատ վաղուց եմ լսել, նրա բարեգործության համար։ Հիմա ես վստահ եմ, որ մարդը ինչ որ ասել էլի կանի։ Նա այդպես բանից հետնարցող չի խոսքից, ոչ մի անգամ։ Ես 100% վստահ եմ իրա վրա։ Մի քանի ամսից այս համայնքում Գագիկ Ծառուկյանի բարերարության շնորհիվ կղողանջեն Մաքրավանքի զանգերն ու կմատուցվի պատարագ։ Արամ Մանուկյան, Կարեն Սարգսյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։
Մայրաթոր Սուրբ Էջմիածնում հուլիսի 10-ին կգումարվի Գերագույն հոգևոր խորհրդի ժողով, որի օրակարգային հարցերից կլինի վերջին օրերին ստեղծված իրավիճակի քննարկումը։ Այս մասին Արմենպրեսի հետ զրույցում տեղեկացրել է Մայրաթորի տեղեկատվական համակարգի տնօրեն Տեր Վահրամ Քահանամելիքյանը։ Հարցին ի պատասխան արդյոք նիստն արտահերթ է, Տեր Վահրամն ասաց, որ համահայկական երիտասարդական հավաքի շրջանակներում Հայաստանում են գտնվում արտասահմանի հայոց թեմերի ներկայացուցիչներ, նրանց մի մասը նաև Գերագույն հոգևոր խորհրդի անդամ են, այդ իսկ պատճառով որոշվեց գումարել Գերագույն հոգևոր խորհրդի ժողով։ Տեր Վահրամը հաստատել է, որ բողոքի ակցիա նախաձեռնած քաղաքացիները դեռևս գտնվում են Մայրաթորի տարածքում, հավելելով, որ այս պահի դրությամբ եկեղեցին ոչ մի գործողություն չի ձեռնարկում։ Օրվա ամյուս թեմաների մասին. Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը հորդորել է հանրային հեռուստառադիոընկերության խորհրդին զերծ մնալ չհիմնավորված հայտարարություններից։ Հանրային հեռուստաընկերությունում կատարված չարաշահումների վերաբերյալ հարուցված քրեական գործի առնչությամբ հանրային հեռուստառադիոընկերության խորհուրդը եւ նրա առանձին անդամներ հանդես են եկել դատախազության հասցեին անտակտ եւ ոչ կոռեկտ որակումներով, կասկածի տակ առնելով քրեական գործի հարուցման հիմնավորվածությունը, ասված է հայտարարության մեջ։ Հետաքրքրականն այն է, սակայն, որ քրեական գործ հարուցելու մասին որոշումը չի հրապարակվել եւ չի ուղարկվել խորհուրդ։ Անտրամաբանական ու ոչ բարոյական է ոչ միայն քրեական գործի հարուցման որոշումից անտեղյակության պայմաններում որոշման մեջտեղ գտած ձևակերպումների մասին նման կարծիք հայտնելը, այլև փաստացի հանրային հեռուստաընկերության փաստաբանի դերը ստանձնելը եւ առերևույթ հանցանք կատարած անձանց պաշտպանելու տպավորություն թողնելը։ Քրեական գործ հարուցելու առիթը եղել է Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարության ֆինանսա-բյուջետային վերահսկողության տեղեկացության ակտի հիման վրա գլխավոր դատախազության պետական շահերի պաշտպանության վարչությունում իրականացված ուսումնասիրության արդյունքները, հիմքը ուսումնասիրությամբ ձեռքբերված հասական հանգամանքներում առկա առերևույթ հանցագործության հատկանիշները, այլ ոչ թե այդ ակտի վերաբերյալ ազգային ժողովում քննարկումները, ԶԼՄ հրապարակումները կամ նույնիսկ որևէ գերատեսչության կողմից տրված պարզաբանումները, որոնք անտեսելու մեջ մեղադրում են դատախազությանը։ Հետևաբար հանրային հեռուստառադիոընկերության խորհրդին հորդորում ենք զերծ մնալ պետական մարմնին անհարիր, չհիմնավորված հայտարարություններով դատախազությանն անտեղի եւ էթիկայի սահմաններից դուրս որակումներ հասցեագրելու վարկագծից եւ համբերատար գործուն աջակցություն ցուցաբերելով սпасել նախաքնության արդյունքներին եւ դրա շրջանակներում տրվել քրեա իրավական գնահատականներին։ Երկրապահ կամավորական միության բոլոր կառույցները կողմ են վարչության նախագահի պաշտոնում Արամ Սարգսյանի առաջադրմանը։ Հակառակ մամուլի հրապարակումներին պնդել են վարչության անդամները։ Միության արտահերթ համագումարն անցկացվելու է սեպտեմբերին։ Ստեղծվելու է նախաձեռնող խումբ, որը ղեկավարելու են վարչության նախագահի 7 տեղակալները։ Հակոբ Գևորքյանն է պատմում։ Երկրապահ կամավորական միությունում չկա մեկը, որը դեմ լինի Արամ Սարգսյանի թեկնածությանը միության վարչության նախագահի պաշտոնում։ Հակառակ մամուլի հրապարակումներին պնդում են վարչության անդամները։ Երկրապահական բաժանումներում, մարզխորհրդներում չկա մեկը, որ Արամ Սարգսյանի կողմնակիցը չլինի։ Ունենք 72 բաժանմունք, ունենք 10 մարզխորհրդներ, բոլորը միաձայն համաձայնում են տալ մարդու, տենց բան չի եղել։ Ազատամարտիկները վստահ են, Արամ Սարգսյանին կհաջողվի բարձրացնել կառույցի հեղինակությունը, գործունեության հիմքում լինելու է միասնականությունը։ Այսօր Արամի մեջ ամեն ինչ կա, մենք տեսնում ենք այդ ամեն ուժը։ Ու կար ժամանակահատված հետո երկրապահի իմիջը այնպեսի է բարձանալու, երկրապահի անունը այնպեսի է բարձանալու, որ բոլորը եւ մատով են ցույց տալու, որ ասես սա ուրիշ երկրապահ։ Բոլորս մեկ ենք լինելու, չի լինելու ղեկավար այսպես խիստ տարբերակ աշխանավորված, բոլորս մեկ ենք լինելու եւ միասին ենք ղեկավարելու ԵԿՄ ընտանիքը։ ԵԿՄ վարչության փոխնախագահ Համլետ Հայրապետյանը հայտնեց, որ միության արտահերթ համագումարն անցկացվելու է սեպտեմբերին, ստեղծվելու է նախաձեռնող խումբ, որը ղեկավարելու են վարչության նախագահի 7 տեղակալները։ Հայրապետյանը հերքեց միության քաղաքականացված լինելու մասին խոսակցությունները։ Երկրապահ ցանկացած տղա ազատ է իր ընտրությունների մեջ, ինքներ կարող է ինչ-որ տեղ լինել, ինչ-որ կուսակցության անդամ եւ ազատորեն գնա այդ կուսակցությանը զայն տալու։ ԵԿՄ նախագահը պետք է ունենա իշխանությունների աջակցությունը, կարծում են ազատամարտիկները, հակառակ դեպքում կառույցն ինքնըստինքյան կլուծարվի։ Հակոբ Գևորքյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։ Փոքր եւ միջին ձեռնարկատերերը պահանջում են հարկային բեռի թեթևացում, նրանց խնդրով զբաղվող համերաշխություն հասարակական կազմակերպությունը նամակ է գրել վարչապետին եւ պետական եկամուտների կոմիտեի նախագահին, ցանկանալով կառավարության ուշադրությունը սևեռել ոլորտում առկա խնդիրների վրա։ Լուրջ խնդիր կա նաեւ ոսկու առևտրով զբաղվողների շրջանում։ Հասարակական կազմակերպություն դիմաց ոսկու առևտրով զբաղվողներին մտահոգում է այն, որ հարկային պարտավորությունները կատարելուց բացի թաղապետարանին վճարում են 50,000 դրամ։
Փոքր ու միջին բիզնեսով զբաղվողները ահազանգում են իրենց ծայրահեղ ծանր վիճակի մասին։ Նրանց խոսքով գործող հարկային օրենսգրքով հնարավոր չէ բիզնեսով զբաղվել։ Կարեն Իսախանյանն ավելի քան 15 տարի է Ռոստով քաղաքում թանկարժեք քարերի մշակմամբ զբաղվում։ Ցանկանում է բիզնեսը տեղափոխել Հայաստան, սակայն ըստ նրա հարկերն այնքան բարձր են, որ փոքր բիզնեսով զբաղվելը ձեռնտու չէ։ Հետաքրքրվել եմ, որ որպես մանդր բիզնես, որ ուզենամ այդտեղ հիմնեմ, ասենք աշխարհներով այդտեղ տղերքը շուկաներում ունենց գներ են ասում, որ ասենք դա աբսուրդային գներ է, էլի, ասենք չի համապատասխան։ Եթե ես ուզենամ սկսեմ մանր բիզնեսս, չսկսած կտապալվի։ Եթե ես պիտի վաճառեմ 1000 դոլարի ապրանք ու տեից 50 դոլար, ասենք 5%-ը մուծեմ, բայց այդ 1000 դոլարը ես վաճառում եմ տեից, ասենք 200 դոլարն է իմ օգտը։ 200 դոլարից 50 դոլարն էլ եթե ես որպես պետական հարկ եմ մուծեմ, դա արդեն դառնում է 150 դոլար։ Երկրում տեղի ունեցած փոփոխություններից հետո փոքր ու միջին ձեռնարկատերերը վարչապետից եւ նոր իշխանությունից նոր ակնկալիքներ ունեն։ Որպես մանր բիզնես, օրինակ ես վարչապետին կխնդրեի, որ ոնց որ Ռուսաստանն անում, այսօր 5 տարի, 3 տարի մանր բիզնեսերին դաբրը տալի, մարդիկ աշխատում են, ասենք հարկից դուրքից դուրս։ Երբ որ հիմնավորվում են, կայնում են ոտի, հաշվապահի մի հատ աուդիտ են անում, աուդիտի ընթացքում արդեն հասկանում են այդ մարդու եկամուտները ինչա դարը, ոնց է դարը, ըստ դրա արդեն այդ հիմա Օրերս համերաշխություն հասարակական կազմակերպություն են դիմել մի քանի տասնյակ ոսկու առևտրով զբաղվող քաղաքացիներ և մտահոգություն հայտնել, որ հարկային պարտավորությունները կատարելուց բացի վճարում են նաև 50,000 դրամ։ Իրաց այդ փոքրիկ սեղանի վրա կպցվածա, որ մարդիկ 50,000 դրամ փող են վճարում թաղապետարանին։ Ոսկերիչներն ասում են, մենք ավելնոտ փող ենք տալի, հաշվի համար են տվել, հաշվի համարի վրա մենք այդ փողը փոխանցում ենք, բայց ինչի փող է, ինչի ասում են իբր լիցենզիայի փող, թաղապետարանի գործունի ոսկի վաճառողի։ ՓՄԾ խնդիրներով զբաղվող համերաշխություն հասարակական կազմակերպությանը մտահոգում է նաև այն, որ աղմկահարույց բացահայտումներից հետո կարգոներին փոխարինած նոր ֆոլկը շարունակում է գործունեությունը։ Նոր ֆոլկը, քանի որ հիմա ասում են լուծարման եզրին, հա, բայց դեռ միջև հիմա նոր ֆոլկի փաստաթղթեր են տալի ու քաղաքացին նորից նոր ֆոլկին ամեն 1 կիլոգրամի համար 70 ցենտ փող է նորից վճարում։ Միջև նոր ֆոլկը, ուրեմն մարդիկ ապրանքը ներկրում էին Հայաստան 2 դոլարով։ Անցած տարվա միջև օգոստոս ամսվա մասին է խոսքը։ Նոր ֆոլկից հետո պատմությունը դարավ սենց։ Թուրքիան 3 դոլար էր, Չինաստանը 5.5 դոլար էր։ Հասարակական կազմակերպության նախագահը տեղեկացրեց, փոքր ու միջին ձեռնարկատերերի խնդրանքով նամակ է գրել վարչապետին, ցանկանալով նրա ուշադրությունը սևեռել ոլորտի խնդիրների, հատկապես բարձր հարկերի վրա։ Մեկ նամակը պարոն Փաշինյան, մեկը պետք նախագահային։ Մենք ինչ ենք ասում կառավարությունը, նոր Թավշյա հեղափոխություն եղած Հայաստանին կառավարությանն ինչ ենք ասում։ Ասում ենք, մենք պատրաստ ենք բոլոր խնդիրների մասին ձեզ տեղյակ պահենք, ձեր կողմից առաջադրված նոր փոփոխությունները ժողովրդին իրազեկենք։ Մենք չենք կարող մեր արտադրողները եւ փոքր միջին ձեռնեսները սպասել այնքան ժամանակ, միինչեւ որ իրանց վարկերի թիվը այնքան բարձրանա, որ իրանք սա ամիջը ծախեն, թողեն դուրս գան այս երկրից, այլ ընդհակառակը մի փոքր լուծում, միջոցներ տրամադրեն, ստեղծեն, որպեսզի իրանք կարողանան դեռ էլի համբերեն սպասեն, բայց գոնե կարողանան հույս ունենան, որ այդ հարցի լուծումը կլինի, իրանք բերը կթեթևանա եւ իրանք մեծ սիրով կմնան, կաշխատեն, կարտադեն, կստեղծեն իրենց երազած երկրում։ Հարկային օրենսգիրքը չվերանայելու եւ հարկային բեռը չթեթեվացնելու դեպքում փոքր ու միջին ձեռնարկատերերը դուրս կգան փողոց եւ բողոքի ակցիա կկազմակերպեն։ Նրանցից շատերն էլ ստիպված կբռնեն արտագաղթի ուղին, ասաց Արմեն Ներսիսյանը։ Արթուր Հակոբյան, Հովհանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։ Հայաստանի Հանրապետության տրանսպորտի կապի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Աշոտ Հակոբյանն ընդունել է Ասիական զարգացման բանկի ներկայացուցիչներին տնօրենների խորհրդի անդամ Կասիմ Սյուրկանեի գլխավորությամբ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Ասիական զարգացման բանկի հետ գործակցությամբ իրականացվող հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի շինարարության եւ Վանաձոր Ալավերդի M6 միջպետական մայրուղու հիմնանորոգման աշխատանքներին վերաբերող հարցեր։ Նախարարն ընդգծել է, որ երկու ծրագրերն էլ շատ կարեւոր նշանակություն ունեն մեր երկրի համար եւ նախարարությունն անում է ամեն ինչ աշխատանքները բարձր մակարդակով եւ նախանշված ժամկետում իրականացնելու համար։ Անդրադարձ է եղել հյուսիս հարավ ճանապարհի տրանշ 3-ի Թալին Լանջիկ Լանջիկ Գյումրի հատվածի շինարարության ընթացքին։ Նշվել է, որ աշխատանքներն արագացնելու նպատակով կատարվել է տեխնիկայի համալրում։ Կասիմ Սյուրկանին նշել է, որ նախարարության եւ Ասիական զարգացման բանկի միջև հաստատվել է երկարամյա եւ արդյունավետ աշխատանքային գործակցություն։ Նա հայտնել է, որ ցանկություն ունեն առաջիկայում ավելի խորացնելու այն եւ քննարկելու նոր ուղղություններ։ Միջազգային լուրեր։
ՆԱՏՕ-ն կարող է Վրաստանի համար բացել ռազմաքաղաքական դաշինքին անդամակցելու հեռանկարը առանց երկրի համար անդամակցության վերաբերյալ գործողությունների ծրագիր առաջադրելու։ Սպասվում է, որ Բրյուսելում հուլիսի 11-ից 12-ին կայանալի գագաթնաժողովը կհաստատի Վրաստանի հարցում դաշինքի դիրքորոշման անփոփոխ լինելը և կհայտարարի, որ երրորդ երկրներից ոչ մեկը չի կարող միջամտել դաշինքի ընդլայնման գործընթացին։ Չի բացառվում, որ կարող է հայտարարվել, որ Վրաստանը կարող է դառնալ ՆԱՏՕ-ի անդամ առանց անդամակցության վերաբերյալ գործողությունների ծրագրի։ Միջազգային իրադարձությունները Ֆրիդա Ղազարյանն է ներկայացնում։ Պոլսո հայոց պատրիարքարանը հայտարել է, որ Վանալճի աղթամար կղզու հայկական Սուրբ Խաչ եկեղեցում 3 տարվա դադարից հետո պատարագ է մատուցվելու։ Ուխտագնացությունները դեպի Սուրբ Խաչ եկեղեցի իրականացվում են 2010 թվականից, սակայն վերջին 3 տարիներին թուրքական իշխանությունն արգելում էր ամենամյա պատարագի անցկացումը, պայմանավորելով դա արկա վտանգներով։ Այս տարի արողակարգը կատարելու արտոնություն է տրվել։ Պոլսո հայոց պատրիարքարանը հայտնում է, որ այս տարի պատարագը կմատուցվի սեպտեմբերի 9-ին ժամը 11-ին։ Աղթամարի Սուրբ Խաչ եկեղեցին նորոգումից հետո վերաբացվել է 2007 թվականին, այն միակն է պատմական Հայաստանի տարածքում, որտեղ վերանորոգումից հետո գմբեթին խաչը բարձրացվել։ Հայկական ճարտարապետության գլուխ գործոց համարվող եկեղեցիներից մեկը այժմ թանգարանի կարգավիճակ ունի։ Տարին մեկ անգամ խաչ վերաստոնին նախորդող կիրակի օրերին է միայն եկեղեցում թույլատրվում պատարագ անցկացնել։ Թուրքիայի Գերագույն ազգային ժողովում տեղի է ունեցել նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի երթմնակալության արարողությունը։ Էրդողանը ներկա էր կնոջ Էմինե Էրդողանի եւ ընտանիքի մյուս անդամների հետ։ Արարողությանը մասնակցել են 22 երկրի վարչապետներ, նախագահներ, 27 երկրի խորհրդանի ներկայացուցիչներ, միջազգային կազմակերպության 6 գլխավոր քարտուղար։ Ինագուրացիայից հետո Էրդողանը այցելել է Թուրքիայի Հանրապետության հիմնադիր Մուստաֆա Քեմալ Աթաթուրքի դամբարան։ Արարողությունը շարունակվել է ճաշկերույթով։ Երթմնակալությունից հետո Թուրքիան խորհրդանական մոդելից անցել է նախագահականին։ Թուրքիայի Թեքիրդաղի նահանգում գնացքը դուրս է եկել գծերից, ինչի հետևանքով մահացել է 24 վնասվածքներ ստացել 338 մարդ։ Վիրավորները տարհանվել են ուղաթիռներով Թուրքիայի առողջապահության նախարարության համաձայն, դեպքի վայրը ուղարկվել շտապօգնության ավելի քան 100 ավտոմեքենա։ Գնացքը 360 ուղևոր էր տեղափոխում Էդիրնե քաղաքից Ստամբուլ, վթարի նախնական պատճառը համարվում անբարենպաստ եղանակը։ Իսլամական պետությունը հաբեկչական խմբավորումից փրկված հին Պալմիրայի քանդակների վերականգնմամբ սկսել են զբաղվել Դամասկոսի ազգային թանգարանի աշխատակիցները, այլ ոչ թե ՅՈՒՆԵՍԿՕ-ի փորձագետները։ Թանգարանի տնօրենի խոսքով հուշարձանների վերականգնման համար գումար է հատկացրել Սիրիայի կառավարությունը։ Վերականգնմամբ զբաղվում է 8 մարդ։ Ահաբեկիչների կոտրած քանդակները կտոր առ կտոր են հավաքվում, ինչն աշխատանքն ավելի բարդ է դարձնում։ Մարտական գործողությունների ժամանակ թանգարանը չի գործել, այն նախատեսում են բացել 2 ամիս անց։ Հարավարևելյան Ասիայի մի քանի երկրներում Խորվաթիայի դեսպան Կրեշո Գլավացը բուրն է արձագանքել աշխարհի առաջնությունում իր երկրի ազգային հավաքականի հաղթանակին ռուսների նկատմամբ և կիսաեզրափակիչ դուրս գալը։ Դեսպանը պատուհանից դուրս են ետել բազմոցն ու խաղաշապիկը։ Ֆուտբոլի աշխարհի առաջնության կիսաեզրափակիչում Խորվաթիայի մրցակիցը կլինի Անգլիան։ Հանդիպումը տեղի կունենա հուլիսի 11-ին Մոսկվայի Լուժնիկի ստադիոնում։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։ Երևանի Նեպտուն մարզահամալիրում կայացել է սպորտային պարահանդեսային պարերի երկիրնայրի միջազգային բաց առաջնությունը, որին մասնակցել են տարբեր երկրների ուժեղագույն ներկայացուցիչներ։ Մեր մարզիկների համար մրցաշարը նաև ընտրական բնույթ է կրել։ Առաջնության ինֆորմացիոն հովանավորն է Կենտրոն հեռուստաընկերությունը։ Երկիրնայրի սպորտային պարահանդեսային պարերի միջազգային մրցաշարը Հայաստանը բերել 7 երկրի ուժեղագույն պարային զույգերի։ Նմանատիպ մրցաշարը մեր երկրում առաջին անգամ չի անցկացվում, սակայն այս մրցաշարն առանձնանում էր մասնակիցների պրոֆեսիոնալիզմով։ Մրցաշարի կազմակերպիչ Մարիանա Մամյանը նշում է, որ այսպիսի պարահանդեսային միջոցառումները հնարավորություն են տալիս տեղի մարզիկներին ավելի զարգացնել իրենց որակները։ Նպատակը կանեմ դրանով, որպեսզի մենք կարողանանք սպորտային պարերը դնել ավելի լուրջ հիմքերի վրա, քանի որ շատ կարևոր է, որպեսզի մեր երկիր գան ավելի շատ երկրներ, ավելի շատ մարզիկներ, որպեսզի ծանոթանան մեր պետության հետ, Հայաստանի հետ, որ սիրեն մեր երկիրը եւ ինչու՞ չէ, գովազդեն մեր երկիրը այս մրցաշարը նաեւ։ Սամբա, ռումբա, պասադոբոլ, չաչաչա եւ այդպես շաունակ մարզիկ մարզուհիներն իրենց հմտություններն են ցուցադրում յուրաքանչյուր ձևում, իսկ միջազգային որակավորում ունեցող խստապահան ջուրին ուշադրություն է դարձնում յուրաքանչյուր մարզուհի։ Իվերջո ժամանակը եկավ նաև հաղթողների անունները հայտնելու մեծահասակների ընդհանուր պայքարում ուժեղագույնը Հունաստանը ներկայացնող Գյորգոս Կեսադրիս Մարիա Լեկապուլյո զույգն էր։ Լավ տպավորություն թողեց նաև Մոլդովան ներկայացնող զույգը։ Մենք առաջին անգամ ենք Հայաստանում, այն մեզ դուր եկավ։ Մրցաշարը նույնպես լավ էր կազմակերպված, իսկ մարզադահլիճը պարզապես աննման էր։
Спасибо вам для всё. Հիանալի երկիր ունեք, մեզ այստեղ զգում ենք ինչպես տանը։ Շնորհակալություն այս ամենը կազմակերպելու համար։ Armenia очень красивая страна. Շատ գեղեցիկ երկիր է Հայաստանը, մարդիկ բարի են, սնունդը համեղ։ Մրցաշարն է շատ լավ է կազմակերպված, ամբացատրելի զգացողություններ են։ Ամեն ինչ շատ լավ է կազմակերպված, մթնոլորտը պարզապես հիանալի էր։ Կարծում եմ բոլորը Հայաստանից կհեռանան լավ տրամադրությամբ։ Մեդալներից անմասն չմնացին նաև հայ մարզիկները, որոնք հաջողություններ արձանագրեցին նաև պատանեկան տարիքային խմբում։ Մեդալներ նվաճեցին նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների ժամանած մեր հայրենակիցները։ Շատ լավ մրցում է կազմակերպված իհարկե, ու շատ լավ է, որ սենց միջազգային կարգի մրցումներ լինում են Հայաստանում, որ զարգանում է սպորտաձևը, ու երեխեքը գալու տենում են թե ինչ երկրներում, այլ երկրներում, թե ոնց են պարում։ Մենք Ղարաբաղում են մրցույթ ունեցանք, իրենք գրավեցի պատվավոր առաջին տեղեր, եւ այս տեղը գեղեցիկ ներկայացան, եւ ես գիտեմ, որ իրենց մեծ ապագա է սպասում։ Սպորտային պալերի հայ պատվիրակների համար հաջորդ մրցումն արդեն Հունաստանում է։ Հուսանք, որ մեր մարզիկները պատվով հանդես կգան նաև այդ մրցաշարում։ Արամ Մանուկյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։ Երևանում մեկնարկել է Ոսկե Ծիրան Երևանի 15-րդ միջազգային կինոփառատոնը։ Այն 8 օր շարունակ կմիավորի կինոփառատոնի երկրպագուներին։ Փառատոնի համահիմնադիր Հարություն Խաչատրյանի համոզմամբ արդեն 15 տարի շարունակ Ոսկե Ծիրան կինոփառատոնը մեր երկրում կինոարվեստը շարունակում է դարձնել մշակույթի զարգացման հիմնասյունն ու անկյունաքարը։ Ոսկե Ծիրանի բացմանը մասնակցել են նաև Հանրապետության նախագահը եւ վարչապետը։ Այս տարի ամառը եւս մշակութային կյանքով լի է լինելու։ Մեկնարկել է Ոսկե Ծիրան Երևանի 15-րդ միջազգային կինոփառատոնը։ Նախաձեռնության կազմակերպիչներն այս տարի եւս խոստանում են հաճելի կինոդիտումներ եւ հանդիպումներ։ Փառատոն 2018-ն առանձնակի կարեւորություն ունի, այն հոբելյանական է։ 15 տարվա ընթացքում մեր առաքելությունն իրագործելու ճանապարհին մենք հավատարիմ ենք մնացել փառատոնի որդեգրած մշակույթների եւ քաղաքակրթությունների խաչմերուկ կարգախոսին, վստահեցնում են կազմակերպիչները։ Հասել ենք նրան, որ 3000 հանդիսատես հասել է 45000 հանդիսատեսի 15 մասնակիցը դարձել է 150 մասնակից 3 ֆիլմը դարձել է 67 ֆիլմ 3 երկիրը դարձել է 75 երկիր Ոսկե Ծիրանն այսօր տարածաշրջանի կարևորագույն միջազգային մշակութային իրադարձություններից է եւ իր ուրույն տեղն ունի համաշխարհային կինոքարտեզի վրա։ Վստահեցնում է փառատոնի հիմնադիր Հարություն Խաչատրյանը։ Այս տարի փառատոնն ունենալու է 15 տարբեր խորագրեր կրող ազդագրեր, որոնցից յուրաքանչյուրը ներկայացնում է փառատոնի պատմությունը, ձեռքբերումներն ու մարտահրավերները։ Տարբեր արվեստագետների փորձի փոխանակումը եւ նաեւ այն հանրաճանաչ, հանրահայտ ֆիլմերի ներկայացումը նաեւ հայաստանյան երևանյան կինոդահլիճներում շատ կարեւոր է առաջին հերթին ճաշակի եւ այն բազմաշերտ եւ բազմաճաշակ հանրության կարիքները բավարարելուն, ովքեր Հայաստանում են ապրում։ Էնպես որ այս առումով վստահ եմ, որ որոշակի նշաձող եւ որոշակի որակ թելադրել է։ Բավական հետաքրքիր ֆիլմեր են եկել, որը ինձ թվում է բոլոր մասնակիցներս ուզում ենք նայել։ Դոկումենտալ կինոյի սիրահարները։ Խաղարկային ֆիլմերի ժյուրին այս տարի կնախագահի կրկնակի Օսկարակիր Կաննի միջազգային կինոփառատոնի մրցանակակիր Ասխար Ֆարհադին Իրանից։ Վավերագրական ֆիլմերի ժյուրին կնախագահի ժամանակակից վավերագրական կինոյի նշանավոր կինոռեժիսոր Ճաո Լյանը։ Փառատոնի կայացման գործում մեծ ներդրում է ունեցել միջոցառման գլխավոր գործընկեր Vivacell MTS-ը։ Ակնհայտ է, որ փառատոնը ոչ միայն կրթում ու դաստիարակում է սերունդներ, այլև ձևավորում է արժեհամակարգ։ Այդ մասին է վկայում երիտասարդ սերնդի տարեցտարի ավելացող հետաքրքրությունն ու սերը դեպի կինոարվեստը եւ մշակույթը, ասել է Vivacell MTS-ի գլխավոր տնօրեն Ռայլֆ Իրիկյանը։ Կարծում եմ մենք գշահունակենք այս համագործակցությունը, որտեղ յուրահատուկ փառատոն է, ինքը ավելի ներկայացնում է հայերին աշխարհին եւ աշխարհին բերում է հայերի մոտ Հայաստան։ Եվ ցույց է տալիս, որ մենք կարողանում ենք, երբ պետք է հավասարը հավասարի հետ այսպես հավասարվենք եւ փառատոնից ներկայացնենք այնպիսի հարթակ, որտեղ հնարավորություն տալիս է մեր կինոարվեստը Հայաստանում ալ զարգանա։ Ոսկե Ծիրան ամենամյա 15-րդ միջազգային կինոփառատոնի բացման պաշտոնական արարողությանը մասնակցել են նաեւ վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ տիկին Աննա Հակոբյանը։ Հասմիկ Օհանյան, Արամ Արարատյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Բարձր տեխնոլոգիական ապրանքներ եւ լուծումներ են ներկայացվել Վանաձորի 2-րդ ինժեներական ֆորում ցուցահանդեսում։ Ցուցահանդեսը մեկ հարկի տակ է համախմբել ավելի քան 35 տեղական եւ միջազգային ինժեներական ընկերությունների եւ հետազոտական ինստիտուտների, որոնք ներկայացնում են բարձր տեխնոլոգիական արտադրանք։ Դրանց թվում է Ֆիլիպ Մորիս ընկերությունը, որը Հայաստանում հետազոտություններ եւ մշակումներ իրականացնող կառույց հիմնելու ընթացքում է եւ իրականացնում է գիտական ծրագրեր։
Ինժեներական ոլորտի ֆորում ցուցահանդեսը Վանաձոր է բերել 300 մասնակցի։ Մինչև ցուցահանդեսը նախ համաժողով է, օրակարգում ինժեներական ոլորտի ընթացիկ զարգացումներն ու հաջողություններն են։ Համաժողովի հյուրերից է նաև կրթության և գիտության նախարարը, տպավորված է։ Քանի որ նաև մեր պետությունը ինֆորմացիոն տեխնոլոգիաներին կարևոր նշանակություն է տալիս, ապա կարծում եմ, որ այս ծրագրերը շատ արագ զարգանալու են Հայաստանի Հանրապետությունում։ Այս անգամ ֆորում ցուցահանդեսին մասնակցում են նաև այնպիսի ընկերություններ, որոնք Հայաստանը դիտարկում են որպես հետազոտությունների կենտրոն։ Ֆիլիպ Մորիս ընկերությունը Հայաստանը գիտական ներուժի և տեխնոլոգիական զարգացման ավանդույթների առումով բացահայտել է 2 տարի առաջ։ Այդ իսկ պատճառով էլ որոշում ընդունվեց Հայաստանում հիմնել հետազոտություններ ու մշակումներ իրականացնող կառույց, ինչպես նաև զարգացնել գիտական կրթությունը խրախուսող էկոհամակարգ։ Այսօր ինժեներական համաժողով ցուցահանդեսին մենք ներկա ենք Հայաստանի մասին ավելին իմանալու, մեր գործունեությունը ներկայացնելու, նաև հետագա համագործակցության հիմքեր ստեղծելու համար։ Հենց Հայաստանի տեխնոլոգիական ու գիտահետազոտական ներուժը հիմք դարձավ, որ 2017-ին ընկերությունը փոխմբռնման հուշագրեր ստորագրեց Հայաստանի Հանրապետության կառավարության և 2 խոշորագույն համալսարանների՝ Երևանի պետական համալսարանի ու Պոլիտեխնիկական համալսարանի հետ։ Եվ հենց այդ ներուժը գնահատելու շնորհիվ է, որ ներկայումս Պոլիտեխնիկի տարածքում հիմնում ենք Ֆիլիպ Մորիսի հետազոտություններ ու մշակումներ իրականացնող կառույց։ Բացի այդ ներկայումս Ֆիլիպ Մորիսը աջակցում է մի շարք կրթական ծրագրերի՝ ներառյալ մագիստրոսական և ասպիրանտական ծրագրերը։ Մենք տեսնում ենք, ինչ կարող է Հայաստանը առաջարկել նման տեխնոլոգիական գիգանտներին, և նաև փորձում ենք մեր մշակույթը և մեր տեխնոլոգիաները բերել Հայաստան։ Ես կարծում եմ Ֆիլիպ Մորիսը լուրջ խթանք է հանդիսանա Հայաստանում ընդհանրապես գիտության զարգացման համար։ Հիմա ցուցահանդեսում ոչ միայն արտադրանք են ներկայացնում, այլև զարգացման այն ուղղությունները, որոնց շուրջ պատրաստ են գործակցել մեր գիտնականների հետ։ Շատերը մեզ ճանաչում են միայն որպես ծխախոտային ընկերություն։ Իրականում Ֆիլիպ Մորիսը ներկայումս փոխակերպվում է, դառնալով գիտությամբ և տեխնոլոգիաներով առաջնորդվող աջակցող ընկերություն։ Այսօր Ֆիլիպ Մորիսը զբաղվում է լայնամասշտաբ գիտական աշխատանքով, սեփական արտադրանքի գիտական գնահատման մեջ ընկերությունն առաջնորդվում է նույն մոտեցմամբ, որն առկա է դեղագործական արդյունաբերության մեջ։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Այսքանը այսօրվա համար։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթելով ամենայն բարիք ցտեսություն։